Հիմա ինչ ինչ վիճակ մամանի։ Հա։ Կապկա։ Փոփոխություն կա ձեր վերաբերմունք նրա հանդեպ վերաբերմունքում։ Հեսա դատարանը եք որոշան էլի։ Հեսա կհասկանանք, ճիշտ է, հիմա սաղազգով էս նամակներ որ տեսանք, սաղսել էմոցիայի մեջ էին, չէ՞, սանք սաղ շոգի մեջ էին։ Հիմա սաղը տենում եք։ Հեսա դատարանում է գործեն։ Այսինքն դուք շոգից դուրս եք եկել։ Դուք էլ եք շոգի մեջ զարմացել։ Բայց դուր, իհարկե դուրս եմ եկել։ Ինչու՞։ Որովհետև փաստեր կա արդեն, հետո կպարզվի, թե դի որդից հայտնվա մտեղ։ Հիմա դուք շփվում եք մամբրի։ Չէ, չեմ շփվում։ Մեղավորություն չունի, պարոն Սարոյան։ Դատարանը գորոշ է սա։ Պարոն Սարոյան, ասում են դուք նա փաստ եք կներես վաղը։ Իմ ասած փաստերից կամ որ մարդը, ոչմ լեք ճշտվի, դի ոնց հայտնվա մտեղ, ոնց կարող ընտանցներ, այդ սաղ բարձա բանվելու է։ Դուք Նիկոլ Փաշինյանի հետ մամբրի գրանի հետ Այո։ Այո, խոսած։ Ինչ եք խոսել, փորձել եք միշտորթել ոչ ազատ։ Որպեսզի իր առողջությունը հանգարց այդ մարդը չմեռնի, բերթերում նենք հայտարարում ենք աշխարհը։ Բայց ես ցիտերեմ, դա էլ եմ ասում, շատ լավ։ Չէ, չեմ։ Փոխանալ միջոցը պետք է փոխի ազատ արձակեն։ Հա որ ասենք մամբել գնաց իրանց տուն, այդ բերթում շեղավ, ինչ որ պետք է փախնի մամբելը։ Կարո՞ղ է փախնի երկրից։ Պարոն Սարյան, ի՞նչ ասաց Փաշինյանը երբ դեմաց։ Եվ երբեք Դե աշուն էր էլի որ եկա։ Ասաց որ գեներալ ջան կա քննություն, կա մարտի, կա բժշկություն։ Եթե կտենանք որ իրոք վատ է հիվանդը, լավ չի։ Ասաց փորձենք այդ հարցին ուրիշ ձևի լուծում տանք։